Ադրբեջանի երեխաներին դիպլոմատական դասագրքերում սովորեցնում են ատել և սփանել հայերին։ Պետական լրատվամիջոցները ատելության խոսք են տարածում, պետական պաշտոնյաները կոչ են անում իսպար վերացնել հայերին։ Դա պետության կողմից թույլատրված համատարած ռասիզմ է, իսկ Ադրբեջանի ներկայացուցիչը երեկ բացարձաց այսպես կոչված հայատյացությունը։ Միջավայր, որում բռացիկացնող սպանողները ստանում են մրցանակներ եւ փառաբանվում որպես ազգային հերոսներ խախաղական պայմաններում հայերին սպանելու համար։ Ռասայական խտրականության այս երկարաժամկետ քաղաքականակցությունը գաղտնակետին հասավ 2020-ի սեպտեմբերին, երբ Ադրբեջանը պատերազմանց զերծ լեռնային Ղարաբաղի этնիկ հայերի նկատմամբ։ Հայտարարված նպատակներ վերածնել եւ ըտարել этնիկ հայերին իրենց հայրենիքից, ինչպես նաեւ Ադրբեջանի նախագահ Ալիևը հետագայում բացահայտեց։ Թշնամու նկատմամբ ապելություններ մեզ առա շարժում 44 օր շարունակ ադրբեջանցի զինվորները սպանում խոշտանգում եւ բռնութան են ենթարկում էթնիկ հայերին նկարահանում էին հպարտորեն ցուցադրելով բռնութան աննկարագրելի გორծողություններ էթնիկ հայ քաղաքացիական անձանց եւ ռազմագերիների նկատմամբ Այս բռնությունը եւ ԱՀԲ-ն ադրբեջան Ադրբեջանը օգտագործեց ethnique զդման ենթարկելու համար։ Լեռնային Ղարաբաղի ճarnվազն 30000 անձանց վտարումը նախագահ Ալիևը հաղթանակ հրճակեց։ Հայտարարելով, որ այս տարածքներում երբևէ հայկական երկիր չեն երկվելու։ Բոլորըz գիտենք, թե այն ժամանակից իվեր ինչ է տեղի ունեցել։ Նույնիսկ դատարանը չկարողացավ կանգնեցնել Ադրբեջանի ռասայական քարոզարշավը։ 2023-ի սեպտեմբերին Լեռնային Ղարաբաղի հայազգի բնակչությունը ին ամիս սովատանջանելուց հետո շրջափակելով Լաչինի միջանցքը եւ Դատարանի երկու նախնական միջանցքալ որոշումների աղաղակող խախտումներով Ադրբեջանը հարցակում նախաձեռնած սփանելով 100-ից ավելի հայերը եւ ստիպելով 100 հազարավոր հայազգիների հեռանալ իրենց պատմական հայրենիքից մինչև օրս անհետ կորած 200 անձ կա եւ նրանց ընտանիքները տարապում են չիմանալով նրանց ճակատագիրը Տարիներ շարունակ սպառնալով դառնալ Ադրբեջանը ի կատարած է տարածաշրջանի էtnik այժմ համախմբում է այդ քաղաքականությունը համակարքված կերպով ջնջելով этնիկ հայերի ներկայության բոլոր հետքերը այդཐևում հայկական մշակույթային եւ կրոնական ժառանգությունը սույն գործի քննությունը զուգահեռ է այս ամենը տեղի ունենում չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել civic am-ի youtube-յան edge-ին